Պետք է դիմում գրեինք, որ համաձայնենք մեկնել Ֆրանսիա։ Ասացինք հրաժարվում ենք, մենք չենք գնա Ֆրանսիա։ Ուղարկեք Սիբիր։ Եթե ազատում եք, ուղարկեք Սիբիր։ Ու դա չստացվեց, ամառը արդեն եկան, նորից ամառը եկան, օգոստոս ամսին, չէ, հուլիս ամսին եկան, մեզ տեղափոխեցին, մենք հյուծված էինք։ Այդ բանտերը միշտ հյուծված են լինում, նույնիսկ եթե հեռուստացույց կա։ Հեռուստացույցը միայն 10 օրը 1։ 10 օրը 1 դու կարող ես մի ժամ նայել հեռուստացույցը։ Ինչ որ մեր հերթը հասներ։ 12 խցիկեր։ Jane Fonda-ն մեզ հանդիպեց, մենք խցակից ունեինք հավատացյալ ուկրաինացի, ինքը բանարեց, ասեց, որ դադարեցրեք։ Դա ինչ սատանայությունը, ինչ այն է, մենք էլ ասեցինք, այո, արժե դադարեցնել, որովհետև այդ պարը բիկինիով մեզ էլ դուր չեկավ, ասեցինք, հա, դադարեցրեք, մի ժամ պետք է նայենք, այդ մարզանքներ։ Այդ առաջին անգամ, հենց որ հերոսը միացրին, Ջեյն Ֆոնդան սկսեց երկար ոտքերով, գիտրիներով պարել, այդ ասեցինք, չէ, սա մեր համար չի, տխուր բան չունեք, դա ցույց տվեք։ Շատ հետաքրքիր էր առաջին անգամ, պատկասիք, 7 տարի այդ խավարում ու դմանտում, հանկարծ հերոսը միացնում ես, այդ գեղեցկուհիները սկսում են պարել։ Իսկ մեր մոտ նույնիսկ շները ասում էին, որ պահակային շները նույնպես արու էին, նույնիսկ նրանք պետք է արու լինեին, որ պշալարի հետևում վազվզում էին, նագրավները, ճնչխուկները, բաները, բոլորը պետք է արու լինեին, ու հանգած Ջեյն Ֆոնդա, ճիշտ եմ ասում, մանուկ, դա պարում էր, չնայեցինք մեր խցիկում, ես էի, ես տոնացի մի շատ լավ ընկեր ունեին, դա էր Տարտո Ն, ողջ է, բացառիկ բան է, մենք երկուսով ենք ողջ մնացել։ Կապեր ունեք միմյանց հետ շփումը։ Հա, չախոս են էստոնացիները։ Տարին մի անգամ բարևում ենք կամ նոր տարի ենք շնորհավորում։ Երբ ասացին գնանք են, ասաց հա, սա մեր համար չի, գնանք։ Ու գնացինք։ Հա, եկան ասացին, որ Ֆրանսիա, ասացին, չէ, Ֆրանսիան մերժեցինք, ասացին, պատրաստվեք, գնում ենք տուն։ Օգոստոսի 23-ին կամ 21-ին այդ ցեբեից կենտրոնական հիվանդանոցի խցիկի դուռը բացվեց, ինձ ասեցին սեփական իրերով, այդպես կար, կոչվում էր սեփական պետական, բոլոր իրերը միասին պետք է վերցնես խցից խուց տեղափոխվելու համար, ասեցին միայն սեփական իրերը։ Ինչ վերցրիք։ Սեփական իրերը 5 գիրք եւ ոչ ավել, միայն դա կարող ես ունենալ, ատամի խոզանակը, բաժակը եւ ալյումինի կտալը։ Վերցրեցի սեփական իրերս, դուրս եկա, լրիվ մերկացնում են, իրերը վերցնում են, մերկացրեցին, լրիվ ամեն ինչ վերցրեցին, նոր հագուստներ տվեցին, բոլորովին նոր։ Օգոստոսի 21-ը կիրզովի սապոկներ, պարտյանկա նոր, և սև գույնի խեբե, մենք շերտավոր հագուստներով էինք, սև գույնի խեբե, բուշլատով, վանով այնտեղ ցուրտ էր, դրանք տվեցին, ասեցին կամերով։ Գնացինք խցիկ, տարբեր խցիկներ, ես ու Նավասարդյանը, անցավ մի շաբաթ հետո եկան, ասեցին նավիխտ, խիստ նավիխտ, այդ ձեռքերը հետ, վեր հետ, պատկասում է, չէ, ձեռնաշխտաներ, այդպես էր կարգը, շուն բան բերեցին, վախտ իրերը տվեցին, դե մենք սովորություն էինք, այդ կտալը տվեցին ինձ, ասեցին վերցրու, այդ կտարը դու հետ ես շպրտում, արգելագոտի, առեք ձեր կտարը, ես այլևս ձեր բորշը չեմ ուտելու, իմ ասը դա է, պետք ես այդ առանց հետ նայլու շպրտեցի, ձախլիկ եմ, շպրտեցի, կուդա, ավակ լետենանտեր, ասեց, մենք մի քանի 100 կիլոմետր միասին ավտոբուսով պետք է գնամ, խնդրում եմ, պրոբլեմներ չսարքես, դու գնում ես տուն, ես էլ քո ազատականը, և 107 թե քանի ռուբլի, դեռ ստորագրություններ մի 20 հոգի, ստորագրություններ, ինձ հանձնեցին այդ ավակ լետենանտին, նստեցինք ավտոբուսը,
Եվ շարժվեցինք սկզբի Չուսավոյ քաղաքը, հետո Լիսվա, հետո Չուսավոյ քաղաքը, ու այս տարշ ավակ լետենանտը շատ իմիջալես բանտից դուրս այնքան հետաքրքիր է, պարզվեց, որ գյուղացի տղա է, կովեր ունի, ինքը չգիտեմ, որ քաղաքից եկել է տեղ ծառայելու ու մնացել է, կովեր ունի, եթե ավտոբուսում, որ զրուցում էին իրար հետ, երբ կծանի կովը, խոտը որտեղ է, հենց գյուղացիների սովորական խոսակցությունը էլ, այդ սարսափ մարդիկ, ես սարսափելի մարդկանց տեսա, իրենց այդ կենցաղում խոսում են, հետո ինձ վերեցին, հանձնեցին Կայարանի ոստիկանությանը, ոստիկանը նայեց սև շորերին, բայց ազատականի մեջ շերտավոր էր, օր, ասոբապասն ռեցիդիվիստ, ասեց, ստորագրեց, նրանի ստացական, որ ստորագրել է, ինձ ասեց, նստի ստեղ սպասի, ընդ ինչ-որ ոստիկանի կանչեց, ասեց, ինչ ունենք հիմա, ասեց, մեկը գնում է, ես ինչ քաղաքա, էլեկտրիչկեն, երբ է գալի, ասեց, 10 րոպեից, ասեց, նստացրու, ասում մի րոպե, ես գնում եմ հարավ, ասեց, դու գնում ես ընդեղ, որտեղ որ մենք կուղարկենք, մենք հարավ գնացող գնացք չունենք, ես պերմ, պետք է գնամ, հետո եվ այցեց, դու նորից բանդ կգնաս, եթե շարունակես, դե լավ ասի, ուարկեք, համանման դրանք ձրի էին, իրենք որ նստացում էին, էլեկտրիչկեն եկավ, ինձ տեղ հանձնեցին ուղեկցողին, ասեցին, որտեղ ուզում ես կիչացնես, իրան պերմ ա պետք, ասեց լավ, ու ինչ-որ մի տեղ ասեց, ստեղ հիմա 3 րոպեից գնաց կգալիս, որը գնում ա Սվերդլովսկ, ես այդ բրիգադերին ճանաչում եմ, կասեմ, որ քեզանից փող չվերցնի, ասում է, ով ես, ասում է, ես երկրաբան եմ, գեոլոգ, չես ասում կարոնում, բայց պազարեք, ու ինձ տարան Սվերդլովսկ, այդ գնացքը գնաց Սվերդլովսկ, ատեղ ես ասա Սվերդլովսկ, մար ավտոբուս կար, որ գնում էր օդանավակայան, գնաց օդանավակայան, ու գնաց ուղիղ ոստիկանություն, ասեցի, ես ունեմ ընդամենը, չգիտեմ, 70 թե քանի ռուբլի, ասել իմ ազատականը, ինձ տեղ չի կարելի, նապրավելի ուղիքիրը դեպի Երևան, ասես մենք Երևան չունենք, բայց ունենք Սոչի, Ադլեր, ասես ինձ համար միևնույն է, Ադլեր եկա օգոստոսի 21-22-ին բուշլատով, փափախով, սապոկներով և ռուկզակով, Ադլերը մոտավագծի չա, ոստիկանն ասեց, օդանավակայան տարածքից դուրս արի, ուր ուզում ես գնա այդ տեսքով, ես ասի լողապ,